Ավելի քան 40 հիվանդակետներ եւ միջազգային գազմագերբություններ ու ներգայացուցիչներ աղետի կոդի այցելեցին։ Հայաստան չի մասնակցիր ՀԱՊԿ պաշտպանության նախարարներու խորհրդի նիստին։ Հայաստան ու Ադրբեջան խաղաղության մոդ են Ամիր Բեկով։ Արևմուտքը Հայաստանին եւ Ադրբեջանին հագասությունները գարգավորելու համար միջնորդություն կբարձրացրե Պելուսով։ Ռուպինյան Զվիցերիո տեսպան Ռոզենգրացի հետ համագործակցության հերանգարները քննարկած է։ Բլինքեն եւ Ֆիդան քննարկած են Կովկասի մեջ խաղաղության ու փարգավաճման աճակցելու ուղիները։ Ռուսաստան եւ Ուկրաինա փոխադարձ հարվածներու մասին հայտնած են։ Ռուսաստանին ամերիկյան զենքերով հարվածելու Կիևի փորձերը ամերիկային ներգրավվածության մասին գվգայեն Պեսկով։ ՆԱՏՕ-ն օրեոր ավելի կմոդենա Ուկրաինայի մեջ պատերազմին Օրբան։ Ռուսաստանի դեմ Եվրամիության բաժամիջոցներու 14-րդ փաթեթը կարող է ընդունվել հունիսի եսերուն։ Գերմանիան Ուկրաինայով պիտի դրամատրել լրացուցիչ Patriot հագաուտային պաշտպանի համագարկ եւ 500 միլիոն եվրո օգնություն։